Եթե առաջիկա կիրակի խորհրդարանական ընտրություններ տեղի ունենան, ում կընտրեք։ Դեռ չեմ որոշել, չեմ կարող կոնկրետ պատասխան տալ։ Երևակայ Փաշինյան, թե չէ դեռ ուրիշ մարդ չկա։ ՔՊ-ին։ Ինչով եք բացատրում։ Ամեն ինչով, երկրիս վիճակով, իմ վիճակով, ընտանիքիս վիճակով, շրջապատիս վիճակով, ճանապարհներով, մանկապարտեզներով, դպրոցներով, միջազգային քաղաքականությամբ, խաղաղությամբ ամենակարևորը, որ իմ տղաթոռս էլ չենք մտածի այն մյուս տղեքիս նման, որ Ղարաբաղում ոնց էին թալանում, տունը ծախեցին, որ փրկեմ Ղարաբաղում։ Սամվել Կարապետյան։ Գերազանց մարդ է, լավ բարերար, ամեն ինչը շատ գերազանց է։ Այլ մարդ չեմ պատկերացնում։ Ոչ մեկին չեմ հավատում։ Ну, ներկայինս չեմ ընտրելու, մնացածներին կմտածեմ, չգիտեմ։ Ոչ մեկին։ Ինչի ասեմ որ համեստ Փաշինյանին չեմ ընտրելու։ Չգիտենք, չեմ կարող ասել։ Հələ չեմ կողմնորոշվել, չգիտեմ։ Հավանաբար մի ուժի կընտրեմ։ Քաղաքական ուժը հավանաբար քաղաքացիական պայմանագիր։ Նիկոլ Փաշինյանի կուսակցությանը։ Ինչ որ անում է, շատ լավ բաներ է անում։ Պետք է ժողովուրդը կարողանա նաև գնահատել արածը։ Ոչ թե ինչ որ մարդկանց կարծիքներով փոխել, չգիտեմ ինչ։ Ես գտնում եմ, որ ինքը շատ լավ գործեր է անում եւ արժանի է, որ ընտրվի նորից ղեկավարի երկիրը։ Հեն որ ասեմ ես ինչ մարդուն ինքը կընտրվի, չի ընտրվի։ Վարչի ձեզ ում պիտի ընտրենք, ՔՊ-ին։ Ռուսներին ընտրենք, սպիտակ թուրքերին ընտրենք։ ՔՊ։ Ես բոլորին ընտրում եմ։ Թող մեզանից չնեղանան, բոլորին ընտրում եմ։